Համեցեք պարոն Մեծարգո արժանախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պարոն Կարապետյան, խնդրում եմ ձեր ուշադրությունը, հատկապես որ պարոն Էդգար Ղազարյանը շատ է սիրում, որ մենք ձեզ ենք դիմում եւ բերկրանք է ապրում։ Պարոն Կարապետյան, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել պարոն Ղազարյանին հանրապետականից ձեր թիմ ներառելու եւ նրան ԱԺ բերելու համար, որովհետեւ պարոն Ղազարյանի այս էպատաժային պահվածքը ապահովելու է մեր 2031 թվականի վերընտրությունը, բայց մյուս կողմից էլ մտածում եմ այն քաղաքացիները, որոնք մտածում են անընդհատ, որ մենք այս ընդդիմության հետ պասերով խաղերի մեջ ենք, լսած կլինեք այդպիսի կարծիքներ կան, որ մենք ենք ստեղծել մեր համար հարմար ընդդիմություն, հիմա դեռ այդ մարդկանց ապացուցի, որ Էդգար Ղազարյանը մեր պրոյեկտը չի, ուժեղ Հայաստանը մեր պրոյեկտը չի, շատ դժվար կլինի։ Իհարկե Աստված չանի։ Անդրադառնալով պարոն Ալեքսանյան, եկեղեցի գնացեք Աստծուն, ուզում եք դիմեք Տիկին Հովսեփյան։ Անդրադառնալով պարոն Ալեքսանյանի ընտրությանը, ես կոչ եմ անում մեր ընդդիմադիր գործընկերներին որևէ պարագայում չընտրել պարոն Ալեքսանյանին, որովհետև այդ դեպքում դուք առանց այն էլ ուժեղացնելու եք մեր շատ ավելի ուժեղ թիմը։ Իսկ մեր գործընկերները գիտեն, որ պարոն Ալեքսանյանի ընտրությամբ մեր եւ ձեր միջև եղած այդ ուժային բալանսը, խզվածքը ավելի է խորանալու ի օգուտ մեզ։ Մեր թիմակիցներին շարունակելով դիմել, ուզում եմ ուշադրություն հրավիրել, հարգելի գործընկերներ, նկատել եք, որ ուժեղ Հայաստան ամեն դեպքում ընդունել է մեր բարեկիրթ դեբատների մասին, մեծ հաշվով ընդունել է այդ առաջարկը, բայց Հայաստան խմբակցությունը էլ չգիտի մեզ ինչ բարերով, ինչ լեզվով բացատրի, որ իրենք համաձայն չեն այդ տարբերակին։ Եվ հիմա մթնոլորտը տենց համեմատաբար կայուն է, որովհետև իրավիճակին չեն կարողանում իրենց փոքրաթիվ լինելու բերումով ազդեն, բայց ամեն ինչ անում են այս մթնոլորտը պղտորելու համար։ Բայց հարգելի Հայաստան խմբակցության ներկայացուցիչներ, մենք առաջարկը արել ենք եւ ձեր շահերից է բխում այն ընդունելը։ Չընդունեք, ընդունեք, չէ։ Մենք ինչպես պարոն Ռուբինյանը նշեց, կարող ենք փոխադարձությամբ պատասխանել եւ ավելի կոշտ ու անհամաչափ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ նաեւ մեր մի շարք քաղաքացիների հորդորները ձեզ փոխանցել, վստահ եմ ձեզ են այդպիսի նամակներ գրում, այդպիսի արձագանքներ դուք եք ստանում, բայց ուզում եմ սա հրապարակայնացնել, այս քանի օրերին անընդհատ մեր քաղաքացիներից ծանոթներ, անծանոթներ շնորհավորանքներ եմ ստանում падգամավոր ընտրվելու եւ ընդհանրապես մեր թիմի ընտրվելու կապակցությամբ ու միաժամանակ շարունակելով գրում են, բայց անդրադառնալով մեր առաջարկին բարեկրթության սահմաններում մնալու, ասում են կներեք էլի, ում հետ եք բարեկրթություն խաղում, այդ ինչ բարեկրթության առաջարկներ եք անում, ուրեմն մենք ենք ձեզ խանգարում, ինչի մասին է խոսքը։ Ընտրակաշառք բաժանողների հետ եք բարեկիրթ, երրորդ երկրներից գործուղվածների հետ եք բարեկիրթ, ընտրակեղծարարների հետ եք բարեկիրթ, այդ ինչի մասին եք խոսում ընդհանրապես։ Ու մտածում եմ, կարող է այս մարդիկ, մեր քաղաքացիները, մեզ ընտրողները հիմա մտածում են, որ մենք մեր տված նախընտրական խոստումներից հետ ենք կանգնում ու հրաժարվում ենք։ Հետո ուրիշ նամակներ են բացում, նորից շնորհավորանքներ, շնորհակալության խոսքեր ու ասում են շնորհակալ ենք այդ առաջարկի համար։ Ու հուսով ենք, որ այդ առաջարկը կպահպանվի ու այդ մթնոլորտը, այդ խոսույթը կպահպանվի, որովհետև հոգնել ենք ազգային ժողովից լսել դավաճան, հողատու, ընտրակեղծարար, թալանչի կամ ռուսի շպիոն, թուրքի շպիոն եւ այլ խոսույթները։ Ու հուսով ենք, որ կհրաժարվեք այդ խոսույթներից, որովհետև մենք արժանի կամ ազգային ժողովը արժանի չի դրան։ Հիմա ես ուզում եմ դիմել մեր սիրելի այն քաղաքացիներին, այն առաջին խումբ քաղաքացիներին, սիրելիներս, մենք նախորդիվ տեսել ենք, թե այդ խոսույթը մեզ ուր է տանում, իսկ այն տանում է նրան, որ մենք ունենք ահա այսպիսի ազգային ժողովի ընդդիմություն։ Իսկ գուցե մենք այլ ճանապարհով գնանք ու կարողանանք ի վերջո առողջացնել քաղաքական դաշտը ու հաջորդ խորհրդարանը ավելի հայաստանակենտրոն ընդդիմություն ունենա, ավելի իրական ընդդիմություն ունենա, ավելի հայաստանյան ընդդիմություն ունենա։ Գուցե այլ ճանապարհով գնալու դեպքում այլ արդյունքի հասնենք։ Եկեք ի վերջո փորձենք, որովհետև միևնույնն է,
Հայաստան դաշինքը մինչև քոքը մաշվել է ու հազիվել 2031 թվականին վերընտրվի կամ շանս ունեն այդպիսի, իսկ ուժեղ Հայաստան խմբակցությունը կարծում եմ մինչև 2031 էլ չի ձգի, պարոն Կարապետյան, ցավոք, որովհետև, այո, ճիշտ է, որովհետև ես վստահ եմ, որ ձեր տակից եթե փողը հանում ենք, տակը բան չի մնում։ Դա քաղաքական տրամաբանությունն է դա հուշում, պարոն Կարապետյան, եւ կարծում եմ, որ դուք շուտով մնալու եք անկախ падգամավոր, բայց ոչ թե դուք եք դուրս գալու խմբակցությունից, այլ հերթով ձեր թիմակիցները դուրս են գալու ու դրա բերումով է, որ դուք դառնալու եք, պարոն Կարապետյան, անկախ падգամավոր։ Բայց միևնույն ժամանակ, պարոն Կարապետյան, ասեմ, որ մենք պատրանքներ չունենք, ոչ մի իլյուզիա։ Գործ ունենք մինչև ուղղնուծուցը հակա ժողովրդավար, հակա ինքնիշխան, հակա խաղաղարար մի ուժերի հետ, մի խմբավորման հետ, գործ ունենք մի չարորակ ուռուցքի հետ քաղաքական իմաստով, բայց որի բուժումը չեմ կարծում, թե հայրենիքը, վիրավորանքը կամ բռնությունն են։ Դրա համար կոչ եմ անում միևնույնն է ընդունել մեր առաջարկը, հարգելի Հայաստան խմբակցության ներկայացուցիչներ, եւ պարոն Կարապետյան, ինչպես ասեցի, ձեր տակից եթե փողը հանենք, ձեր թիմի տակից եթե փողը հանենք, ապա հաջորդիվ պարոն Վարդևանյանը մենք ես դրան եմ անդառնում հիմա։ Պարոն Վարդևանյանը նոր պաշտպանյալ կգտնի իր համար, մեր տնտեսագետ գործընկերները այլ գործատուներ կգտնեն, նախկին հանրապետական պաշտոնյաների որդիները կամ նեպո բեյբիները այլ թիմեր կգտնեն իրենց համար, այնպես որ մենք մեր գործունեության ընթացքում, պարոն Կարապետյան, թե ընդդիմություն եղած ժամանակ, թե իշխանություն եղած ժամանակ, առանց դուբինկայի, առանց ամեն ինչի մենք մեր քայլերը իրականացրել ենք, մենք մեր սկզբունքներին հավատարիմ ենք մնացել, մենք մեր գաղափարներին հավատարիմ ենք մնացել, թե փող ունեցած ժամանակ, թե փող չունեցած ժամանակ, թե իշխանություն եղած ժամանակ, թե չեղած ժամանակ, այնպես որ հարգելի եւ սիրելի քաղաքացիներ, ես առաջին խումբ հատկապես քաղաքացիներ, եկեք այս անգամ փորձենք այլ ճանապարհով գնալ, եկեք փորձենք այդ շանսը տալ մեզ բոլորիս, հուսով եմ այդ շանսը ընդդիմությունը եւս կփորձի տալ մեր քաղաքացիներին։ Շնորհակալ եմ։